Բայլույս մեր շատ սիրելի հերոսայտողներին, շատ ենք ցանկանում, որ իսկապես ձեր օրը լցվի բարիով և պոզիտիվ տրամադրությամբ, բայց մինչև նաև մեր գործընկերուն խոսք տրամադրել, ուզում եմ նրան ողջունել և բարի գալուստ մաղթել բացենյակ, ճիշտ է, դու արդեն վաղուց երի մոտ մեկ ամիս այստեղ ես, բայց առաջին անգամ է, որ իրար հետ ենք, շատ ուրախ եմ, որ Անդրանիկ եթերն է, մեր բացենյակը հարստացավ եւս մեկ լավ անձնավորության։ Շնորհակալություն, նույնպես ես ողջունում եմ սիրելի հեռուստադիտող, ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ընտրել եք Fortuna Marzain TV-ին, այսօր հունիսի 18-ն է, 2015 թվականի, եւ ուզում ենք բարձր դրամատրությամբ, այսպես արևային դրամատրությամբ նաեւ օրը սկսել ձեզ հետ եւ հետաքրքիր խորհուրդներ։ Այ հունիս ամիս Էդգար, ինչպես ես արևին, հա, սիրում ես արև։ Շատ եմ սիրում։ Իհարկե, մենք միշտ մարդիկ բողոքում ենք, չէ՞, որ ցուրտ է լինում, հատկապես Վանաձորում, ինչ չէ, խոնավ է, ուզում ենք արև լինի, արևն էլ գալիս, ասում ենք, այնքան շատ է։ Բայց ամեն դեպքում նախընտրել ավելի արևը, քան մեր խոնավ եղանակը։ Եվ թեև բազմաթիվ մարդիկ հենց ընտրում են եւ ցանկանում են արևային, այսպես բարձր դրամատրությամբ, թեև բողոքում ենք, բայց մի քանի բժիշկներ նաեւ խորթ են տալիս եւ ասում, որ արևը, այո, եւ օգտակար է, սակայն այդ օգտակարությունը արևայրուքը չափաբաժ նով պետք է յուրաքանչյուր մարդ օգտվի այդ դա չափաբաժնով, եւ բժիշկներ խորհուրդ են տալիս, որ ոչ միայն այդ օգտակարության մասին, նաեւ խորհուրդ են տալիս, որ արևը նաեւ իր վնասակար ազդեցությունն ունի մաշկին, մարդու օրգանիզմին, աչքերին, գլխուղեղին, եւ իհարկե պետք է դա չափաբաժնով օգտագործել։ Այ բազմաթիվ բժիշկներ խորհուրդ են տալիս, որ չափաբաժնից շատ օգտագործելու համար մաշկի քաղցկեղ է առաջանում, արևի ճառագայթները նաեւ կրծքագեղ գեղձի առողջության համար են վնասակար եւ կրծքագեղձի քաղցկեղի նաեւ առաջացման պատճառ են հանդիսանում։ Կրծքագեղձի կամ վահանագեղձի հետ խնդիրներ ունեցող կանանց աղջիկներին ընդհանրապես խորհուրդ է տրվում արևային ճառագայթներից օգտագործել շատ խիստ անհրաժեշտության դեպքում, եւ ժամանակ կա, այսպես նշանակված, առավոտի անժամը 11-ից մինչեւ 5-ը արևի այդ ակտիվությունը, ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությունը բավականին շատ է լինում։ Եվ եթե խիստ ցանկություն կա, այսպես օգտվել արևային այդ արևայրուքից, օգտվեք գոնե մինչև 11-ը կամ 5-ից հետո։ Իսկ եթե ինչ-որ խնդիրներ ունեն մարդիկ, ընդհանրապես խորհուրդ է տրվում շատ քիչ օգտագործել այդ արևային ճառագայթները, քանի որ 11-ից մինչև 5 ընկած ժամանակահատվածում, ինչքան խնդիրներ նաև մենք ունենք մեր օրգանիզմում արևի ճառագայթների, այսպես ուլտրամանուշակագույն ճառագայթների հետ, նաև ակտիվանում է։ Վտանգավոր շրջան է դա։ Այո, շատ վտանգավոր շրջան է, այնպես որ եղեք ուրախ, չափավոր օգտագործեք արևային ճառագայթները։ Օրինակ, նաև խորհուրդ են տալիս, ասում են Հայաստանում այդքան էլ կարիք չկա շատ այդ արևայրուքի կարիքը, մենք ասում ենք, չէ՞, դա օգտակար է, օրինակ ուլտրամանուշակագույն ճառագայթները նաև իրենց օգտակար հատկություններ ունեն, մաշկի տակ նրանք սինթեզվում են եւ D վիտամինն առաջացնում, որը մեր օրգանիզմի համար շատ կարեւոր է, օրինակ երկրներ կան, որտեղ արևը, այսպես ասած, քիչ է, sense ռեժիմով են տալիս արևը, տալիս անջատում են, այսպես երկրներում արևայրուքը շատ օգտակար է, կարեւոր է, բայց ասում են, որ մեր երկիրը այնքան էլ ցուրտ երկիր չէ եւ ամեն դեպքում մեզ համար կարող է անգամ գերազանցել, եւ գերազանցելը իր կողմից բերում է վտանգները, մելանոմայի, մաշկի քաղցկեղի կարող է առաջացնել, այսինքն երբ որ լավ է յուրաքանչյուր բան, իր կարծես գեղեցիկ չափի մեջ է կարևոր, յուրաքանչյուր բանի չարաշահումը կամ քչությունը վտանգ է, այս դեպքում նույնպես այդ D վիտամինը կամ արևայրուքը երբ որ շատ է լինում, մաշկի քաղցկեղ կարող է առաջացնել, եւ հատկապես մեզ սոդարի այդքան էլ խորը չի տրվում, որովհետեւ Հայաստանում արևը տեղը տեղին պատահում են, դե Վանաձորի չափենք, ամեն դեպքում այդ D վիտամինը մեր օրգանիզմում բավարար չափով ապահովում է, անգամ ձմռան ամիսներին էլի արևը այնքան ուժ ունի, որ կարող է այդ D վիտամինը ապահովել։ Այո, սիրելի հեռուստադիտող, այսպիսի օգտակար խորհուրդներ ձեզ համար, իսկ տեսնենք ինչ են առաջարկում գեղեցիկ տեսահոլովակ, որից հետո անպայման կվերադառնանք, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտող, մենք արդեն տաղավարում ենք, ձեր բարձր տրամադրությունը փորձում ենք ապահովել մի շարք խորհուրդների միջոցով, նաև ինչպես պետք է պաշտպանվել արևից, արևի ճառագայթներից, խոսեցինք, որ պետք է չափաբաժնով օգտագործել նաև արևի ճառագայթները, եւ այսպես բժիշկների խորհրդատվությամբ պետք է առավոտյան 12-ից մինչև 16-ի սահմաններում խուսափեք արևի ճառագայթներից եւ ավելի շատ գտնվեք ստվերում։ Տնից դուրս գալիս շատ ցանկալի է, որպեսի արևային ակնոցներ գրեք եւ գլխարկ ուլտրամանուշակագույն ճառագայթներից խուսափելու համար։ Ամառը, սիրելի հեռուստադիտողներ, շատ ցանկալի է, որպեսի բաց գույնի հագուստ գրեք, բնական կտորներից պատրաստված հագուստ։
Սելի հեռուստատեսողները շարունակում են խոսել ուլտրամարմշակագույն ճառագայթներից եւ ավելի բարձրացնել գուցե ասեքին ինչու են այսքան խոսում որ վնաս է վնասը իրականում բժիշկները շատ են այս մասին խոսում եւ խորհուրդ են տալիս անպայման խուսափել աչքերի այդ ուլտրամարմշակագույն հանդիպումից որովհետեւ ասում են որ դա կարող են անդառնալի վնասներ բերել նաեւ ասում են որ կարող են բերել կատարակտի առաջացման կարող են աչքերի եզջերաթաղանթ այրել ինչպես նաեւ տեսողության մասնակի կորուստ կարող լինել եւ հիմնականում ասում են որ 5 ժամ հետո արդեն սկսում է այդ գործողությունը այսինքն երբ որ արևի տակիկ այսպես արևը անդադ աշկերտին զարնում է կարող է այս ժամանակ բան չզգաք բայց 5 ժամ հետո արդեն դրա վատ ազդեցությունը կարող է հայտ գալ այսպես պաշտպանվելու համար բժիշկները խորհուրդ են տալիս անպայման ակնոցներ գրել այսպես ոչ թե ակնոց գրելը հիմա չնայած մեր դարում այսպես ասած ավելի մոդայիկ է բայց պետք չէ ընկնել մոդայի ետևից այսպես պետք է օգտագործել ճիշտ ակնոցներ որպեսզի մեր աչքերը չվնասվեն արևից այսպես աչքերներս բացում ենք եւ գնում ենք դեպի վարսահարդարում սիրելի ռեժիսոր այո վարսահարդարում է ասում է սիրելի ռեժիսորը գնանք դեպի վարսահարդարում եւ կվերադառնանք Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն տաղավարում ենք, կրկին ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ։ Հիշեցնենք նաև, որ մեզ կարող եք դիտել նաև on-line տարբերակով www.fortunatv.am։ Այսօր մենք խոսում ենք մեր շատ սիրելի արևի, այսպես եւ օգտակարության եւ վնասների մասին։ Այսպես չենք մոռանում, որ որքան որ մենք մոտ ենք լինում հասարակածին եւ որքան որ ջրի մոտ կամ ինչ որ լեռնային սահմաններում մոտ ենք լինում արևի ճառագայթներ, ուլտրամաշակագույն ճառագայթներ, այսպես ավելի են ներազդում մեր օրգանիզմի վրա, ոչ միայն մաշկի, այլ նաև աչքերի վրա։ Եվ այդպես պատճառով պետք է եւ գլխաշք կրենք եւ այսպես կամ հովանոցներ կամ անպայման պարտադիր են ակնոցներ գրելը։ Եվ բժիշկները խորհուրդ են տալիս, որ չօգտագործենք ինչ որ բրենդային պատենտներ, մուք գույնի մքեցված ակնոցներ, պլաստիկ ինչ որ ակնոցներ, որոնք որ շատ վնասակար են մեր աչքերի համար եւ տեսականին այդքան շատ չէ, պետք է օգտագործենք այսպես մի քանի տեսականի։ Այնչպիսի տեսականիներ կան Էդգար։ Նախ կուզեի նշեի անջան, որ ինչու՞ եք անում, եթե օրինակ շատ հաճախ ասում եք, իշան մուկ լինի, իշան սև լինի, ակնոցը այնքան օգտակար է, բայց իրականում այդ ժամանակ աչքերը ավելի հանգիստ են լինում եւ աչքերը ավելի լայն են բացում ու տարամաշակագույն ճառագայթների համար մուտքը ավելի շատ է։ Իսկ երբ որ ավելի բաց է լինում, թափանցիկ է լինում ակնոցը, այն ժամանակ մեր աչքերը ավելի կծկվում են եւ այդ ժամանակ ավելի քիչ ճառագայթներ են ընդունում։ Կան հիմնական ես կասեմ պլաստիկից եւ ապակուց պատրաստված պլաստիկի պլաստիկի ոսպնյակները կարելի է կրել ավելի շատ այն մարդկանց, ովքեր այդքան վախ չունեն ուտամաշուրակագույն ճառագայթներից, նրանք 100%-ով ընդունեն ճառագայթները, բայց նրանց առավելությունը կարանում են նրանում, որ նրանք թեթև են, կոտրվելուց վնասվածքներ չեն տալիս, մանր կտորների չեն բաժանում, իսկ ապակու առավելությունը այն է, որ այն բացարձակապես չի թողնում ուլտրամանուշակագույն ճառագայթներ, թեև թափանցիկ է, բայց նաև ունի իշ բացական կողմանիջան, այն է, որ այն վնասվածքային նյութ է համարվում եւ աչքին շատ մոտ է, այն կարող է վնասել աչքին։ Այո։ Գույնը սիրելի հեռուստատեսող նույնպես շատ կարեւոր է։ Լողափին հանգստանալու կամ ծովագնացության համար իդեալական բևեռացված ոսպնյակներով ակնոցները, որոնք ուլտրամանուշակագույն ճառագայթներից բացի կարող են չեզոքացնել, պայծառ լույսը ջրի մեջ է։ Դրանց գույնը պետք է լինի մուգ կանաչ կամ մոխրագույն։ Լեռներում հանգստանալու եւ դահուկներով սահելու համար ավելի լավ է մոխրագույն կամ ընդհանրապես հայելանման բաց ծածկույթ ունեցող ակնոցներ կամ շականակագույն ակնոցներ ընտրել։ Նաև հետաքրքիր տարբերակ է քամելեոն ակնոցները, այսպես նույնպես նրանք արևի ճառագայթներին ինչ-որ անդրադարձնում են եւ վնասակարությունը քիչ է մեր ակնոցների համար։ Դե ինչ այսքանը, սիրելի հեռուստադիտող, տեսնենք ինչ տեսանյութ է առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո նորից կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ ջան, մենք կրկին տաղավարում ենք, ձեզ նորից ասում ենք բարի լույս, մեզ արդեն միացել է մեր գործընկերուհի Լիաննան, ողջույն։ Ողջույն Լիաննան։ Ողջույն։ Ինչպես է սկսել օրդ։ Շատ լավ, շատ ուրախ դրա։ Բայց ոնց ոքի մտածեցի, հաղորդեց պատասխանին Լիաննան։ Չէ, նորմալ։ Լավ։ Լավ, ինչ ենք խոսել Լիաննան այսօր։ Այսօր կխոսենք մի շատ մեծ շատրվանի մասին, որը հանդիսանում է ոչ միայն աշխարհում ամենամեծ շատրվանը, այլ նաև ամենագեղեցիկն ու ամենաթանկարժեքը։ Իդեպ դուք Դուբայում երբևիցե եղել եք։ Երազանքներով այո, մտովի երբեմն գնում գալիս եմ։ Ահա, երբ որ գնաք Դուբայ,
Աստված տա հաջողվի, խորդ կտամ գնալ այցելել աշխարի ամենամեծ, ամենագեղեցիկ և ամենաթանկ շատրվանը, որը գտնվում է հենց Դուբայում։ Ասեմ, որ այս շատրվանը զբաղեցնում է մոտ 300 մետր տարածություն, գտնվում է արհեստական լճում և նրա շատրվանի շիթի բարձրությունը կարող է հասնել նույնիսկ 150 մետր բարձրության։ Այն զարդարված է շուրջ 6600 լամպերով և 50 լուսային գունային լուսավորություններով, այո։ Եվ նաև նրա վրա շատ այլ դետալներ է ծախսվել, որտև նա շատ մեծ է ու ընդհանուր առմամբ ծախսվել է ռեկորդային $218 միլիոն։ Այդ պատճառով ամենաթանկը արաբ ընկերները ֆինանսի հետ կապված բացարձակված խնդիր չունի, եթե նրանք ուզում են մի ճոխություն ստանալ, ամեն բան ծախսեն։ Իհարկե, Դուբայում նման շատ ճոխ տեսարաններ շատ կարելի է հանդիպել։ Դիտեմ, երբևէ այդ ճիշտ ցանկությունը առաջացել է մտել շատրվանի տակ այսպես թրջվել, հա՞, եղել է նման դեպքեր էլ եղել նույնիսկ։ Շարունակեմ, ասեմ, որ այստեղ այն բացվել է 2010 թվականին և համալրվել է աշխարհի պարող շատրվանների ցանկը։ Այստեղ առկա են ինչպես դասական, արաբական և փոփ երաժշտություններ և յուրաքանչյուր երաժշտության ներքո շատրվանները կատարում են յուրահատուկ պար համապատասխան և նույնիսկ ասում են գիշերվա ժամերին այս լուսային շոուն կարելի է դիտել 30 կիլոմետր հեռավորությունից։ Տեսանյութն եմ տեսել, շատ իսկապես ցնցող տեսարան։ Շատ գեղեցիկ է, նույնիսկ ասում եմ, որ կարելի է տիեզերքից տեսնել այդ լուսային շոուները, չգիտեմ որքանով է դա իրավացի, որքանով ոչ։ Իտեպ ասեմ, որ այն շատրվանը մշակել են Լոս Անջելոսի կալիֆորնիական մի ընկերություն, վետ ընկերությունը, որը նաև 1988 թվականին ստեղծել է Լաս Վեգասի ամենահայտնի շատրվաններից մեկը, Բելագիոն, կարծում եմ լսած կլինեք նրա մասին, սա ևս հանդիսանում է շատ հայտնի շատրվան, որի վրա ճիշտ ասած այդքան էլ շատ գումար չի ծախսվել, ինչքան որ մեր Դուբայումը, ընդամենը $40 միլիոն, եթե համեմատում ենք, արդեն ընդամենն է դառնում $40 միլիոն։ Դե համեմատաբար Դուբայի 218 միլիոնի հետ սա արդեն ընդամենը $40 միլիոն է դառնում։ Իդեպ Լիանա ջան, տիեզերքից խոսեցիր, տիեզերքից Երևալու, ասում են, որ միայն տիեզերքից հենց Լաս Վեգասն է Երևում, գիշերը, միակ կետը, լուսավոր կետը, որ Երևում է, այդքան լուսավորված հենց Լաս Վեգասն է։ Թե գուցե արդեն սկսել է Դուբայը մրցակցել։ Կարծում եմ Դուբայն էլ կնի, որտեղ այնտեղ ևս շատ լուսավորված, շատ գեղեցիկ տեսարաններ կան։ Ավելացնեմ, որ նաև նա նույնպես մեծ տարածք է զբաղեցնում, Լաս Վեգասի Բելագիո շատրվանը մոտ մի 400 մետր արհեստական լճով պատված տարածք է։ Նաև այս ծրա հետ կապված մի հետաքրքիր և ռոմանտիկ լեգենդ կա, ասում են, որ եթե ցանկանում ես ամուսնությունը շատ երկարատև և երջանիկ լինի, պետք է սիրո խոստովանություն և ամուսնության առաջարկություն արվի հենց Բելագիո շատրվանի մոտ։ Իսկ այդպեսի շատրվաններ չկան, որ ուզում ես ամուսնությունը շատ կաշտեղի շատրվանի մոտ։ Բայց ինչի այդպես Էդգար, առանց այդ էլ շատ են մեզ մոտ բաժանությունները։ Այո, ցավոք սրտի պետք է նշենք, որ այդ ախտը, այդ վատ երևույթը արդեն ներթափանցել է Հայաստան, արդեն վերջի 20 տարին դա լուրջ տոկոս է կազմում, կարծեմ երրորդ ամեն յուրաքանչյուր երրորդ ամսից բաժանվում է։ Իհարկե ցավալի թեմա անցան, գեղեցիկ է, չխոսենք տխուր բաներից, թող որ այդ լույսը ոչ միայն լինի դրսում շատրվանների մեջ, այլ նաև մեր ներսում լինի, որպեսզի լուսավորենք մարդկանց և մեր շրջապատը։ Իսկ մնացեք մեզ հետ, առջևում հյուրասրահն է։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք վերադարձանք Տաղավար և արդեն հյուրասրահն է, բայց ինձ համար եզակի դեպքերից է, երբ երկարվեստի երկու ներկայացուցիչների միջև պետք է նստած լինեմ, խնդրեմ անջան ներկայացնում ես հյուրերին։ Հյուրընկալել ենք Ալավերդու Լազուր ժողովրդիքների համույթի անդամներին, սիրելի հեռուստատեսողներ, մեներ Քիչ Ռաշիդ Կոստանդյանին և դուդուկահար Կարեն Դավթյանին, բարի լույս։ Բարի լույս։ Այ մեր սիրելի հարցերից ինչպես եք արթնանում, ինչպես եք սկսում։
Դե, ոնց որ բոլոր նորմալ մարդիկ, մենք էլ նույն ձև, ոչ մի արտարոս բան չկա տարբերվող։ Արավերտու ճանապարհը ինչպեսին էր, նորմալ հասանք, ոչ տրավադրության մեջ ազդեց։ Չէ, չազդեց։ Կարևոր դա է։ Ինչպես սկսվեց երաժշտության նկատմամբ հակումը, սերը, գնանք դեպի անցյալ։ Տեսնեմ, դե դա մանկուց հետո երեխեքի մոտ նկատվում է, չէ՞, որ տենց հակում կա։ Ես իմ մանկուց տենց առաջացել է սեր ա եղել։ Տարիքի հետ։ Լույտ, առաջի երկ, առաջի կատարում։ Առաջի կոնկրետ ասենք, որ բեմի վրա նորմալ ելույթ ա եղել, ես հիշում եմ, երկուս ցեկակրած մասնակցել ենք դեռ։ Երևի մի 7-8 տարեկան փառատոն կար մեր մոտ։ Լուրը մարզի փառատոն դից։ Մարզային ինչ-որ փառատոն էր, Սարար թաղամասը անցկացվում։ Այդ ժամանակ կոնկրետ չեմ հիշում, բայց հաստատ 10 տարեկանից փոքր երեխեք էինք։ Մեզ էլ հրավիրեցին, այս մասնակցություն ունեցանք այն ժամանակվա մեր ավելի մեծ սերնդի ներկայացուցիչները մեզ օգնեցին, էլի Լազուրի նվագակցողները մեզ օգնեցին, մասնակցեցինք։ Այ երաժիշտներ եք, հա, դուք հետաքրքիր կլինի մանալ ինչ-որ ժառանգական անցում, հա, այսպես կան ընտանիքի անդամ։ Իմ մոտ կա մայրիկի կողմից պապիկս։ Իսկ Էլի Լազուրի շատ տարիներով երկար տարիներ աշխատած դուկա հարել։ Ես դեռ ունեմ, ասենք, հորաքույրս լավ տվյալներ, բայց կոնկրետ որ երաժշտությամբ զբաղվել, ինչ որ մեկը չեմ ունեցել։ Այն դեպքում հետաքրքիր է, որ միշտ այն մարդկանց մոտ, որ երաժշտությունը կա, ամեն դեպքում միտեղ դուրս է գցում։ Իսկ գիտենք նաև, որ մեր երկրում այնքան լաշտավարծը բարձր չէ այս դեպքերում, արդեն ստիպված զբաղվենք ուրիշ գործերով, այս դեպքում արդեն հարսանիքներն են։ Հիմնականում օրինակ հետաքրքիր է Ալավերդիում ժողովրդի նկատմամբ, ժողովրդական երկրի նկատմամբ հետաքրքրությունը, թե մատաղ սերնդի մոտ եւ թե ընդհանրապես ինչպիսի միջավայր է դրվում։ Շատ լավ, շատ կարևոր։ Համեմատած ուրիշ տեղերի հետ, որ ասենք գնում գալիս շփվում ենք, տարբեր տեղեր դե երաժիշտ ընկերներ կամ անցել, գնալ գալով զգում ենք, որ մեր մոտ ահագին լավ է։ Քանի որ նախ քիչ էլ ուշադրությունից էլ ասենք կոնկրետ մեր քաղաքապետարանի իշխանության կողմից ասենք դա դրվածքը, տակի չի կտրվել այս խումբը, ասենք մենք այդքան երկար չի որ աշխատել ենք, բայց մարդիկ 30-40 տարով առանց աշխատավարձի սեր է պահել, հա, զուտ էլ սիրելու պատճառով եկել են ու Ալավերդին պաշտպանել այդ սերը, էլի այսօրվա ասենք մեր համերգներից երեխեք են գալի, որ զարմանում ես, որ ասենք հիմնականում չեն, չէ, գնում տենց այդ տիպի համերգներ, ավելի շատ էստրադային, ավելի շատ ուրիշ ոճերի, բայց տենց համերգ չենք ունենում, որ լեբլեցուն դալի չունենանք։ Բրավո։ Իսկ ձեր մոտ ցանկություն կա ոճային փոխություններում, երբեմն կամ էքսպերիմենտներ անել, օրինակ դուդուկով են դրանք ուրիշ ոճի մեջ հանդես գալ։ Անում ենք, ասենք, եթե հարսանիքի ենք, հակառակ այնպես բան ուզեմ, որ եթե պահանջում է, պատրաստ լինեք, ուշտարի։ Պահանջում է, ասենք մենք դենց չու, ասենք չենք կատարում, էլի պահանջարկ է։ Դուկով կլարնետով զուռնով, ասենք դենց չի, որ ինչ-որ զիջում ենք, էլի կարող է հավ տենց ես իմ հրավք չենք անում, բայց չենք է զիջում ինչ-որ։ Օրինակ երկարքի ես կատարում եմ լսել կենթանի նվագակությամբ հարսացյուն հյուսուսից կամ ենթադրենք նպագածից կամ ինչ-որ հատվածներ կա։ Մայրերի խաղի ինչ-որ հատ հատված։ Դե արդեն երաժիշտների մեջ էլ բանը կա մի քիչ տենց մի քիչ ցուցամոլություն։ Հարսանեկտայի ժամանակ, բայց կոնկրետ ասենք ինչ-որ ժողովրդիկներին է վերաբերվում արդեն լուրջ, արդեն պատասխանատու։ Այո, բացի ժողովրդական կատարումներ, ժողովրդիկների խումեր, ինչ-որ ուրիշ ոճային երգեր ունեք։ Դե ոչ այն ժողովրդիկներին, կոնկրետ ժողովրդիկներին վերաբերվող, որը որ մեր աշխատանքն է, մենք կոնկրետ դրանով ենք զբաղվում ու զբաղվում ենք նորաշուղներով ավելի շատ։ Հիմնականում ժողովրդականը։ Հա, այսօրվա դրությամբ մեր մոտ դե մենակ ժողովրդականը, բայց աշուղական ժողովրդական երգերն ենք մատուցում։ Հիմա նույն էս մոտավորապես 2 տարի է, ավելի շատ նորաշուղների երգերով ենք զբաղվում, քանի որ չլսված բաներ շատ կա, որ մարդիկ լսմեն ի աստվում է, թե դա նոր, ինչ-որ նոր երգ է, բայց այդքան է նոր չի լինում, ուղղակի չի ամփոփվել, չի լսվել։ Ունենք լավ աշուղներ, ունենք, որ շատ
ընդդիր երկեր ունեն կոնկրետ այս վերջի համերգներով հանցալավերդիում տենց բանը իրենք անդրադառնում հա սեպտեմբերին էլի պետք է մի հատ մեծ համերգ ունենանք այդտեղ էլ հիմնականում ու հյուրերել ունենք ասենք այդ նորաշուղներից աստղանոշ աշուղ աստղանոշն էլի մի քանի օքի կան որ պետք է գան հիմնականում իրանց երկեր չլսված բաներ որը որ շատ դեռ չի եղել էլ ունեցել եք համերգներ Վանաձորում Վանաձորում հա մի քանի անգամ ունեցել ենք հետո մի ժամանակահատված կար որ ավելի շատ ինչ որ փառատոնների բանի քաղաքապետանից ասում էին որ մեզ մարս կենտրոնից քաղաքապետան գալիս էր որ ասենց փառատոն կա մեզ էր ասում էին դե գնացեք գնում էինք մի մոմենտ շատ մասնակցեցինք տենց բաների հիմա այդքան չէ ավելի շատ մեր գործունեությունը մեր քաղաքի հետ է կապված կոնկրետ ասենք քաղաքի հետ կապված եթե ինչ որ տոնակատարություն կա եթե ինչ որ մի հատ առիթ կա մենք պարտադիր ներկայանում ենք շատ սիրով անցկացնում ենք այդ միջոցառումը իսկ հենց ասենք ազատ ենք եթե օրինակ ուրիշ համայնքից ուրիշ մի ինչ որ հրավեր ենք ստանում ինչ որ մի բան այդ արդեն մեր ցանկությունն է մենք նայում ենք մեր հարմարությանը թե մեր ծախսային հարցերը ոնց կլինի եւ այլն եւ այլն ու ըստ դրա որոշում ենք գնանք թե չգնանք ոչ մեկ մեզ չի ստեղծում այդ հարցը։ Միջոցառումներ համերգների ինչ հաճախականությամբ են լինում։ Ճիշտն ասած, մեր քաղաքը շատ ակտիվ է։ Մշակութային, հա, շատ։ Երանգուն կյանքով է։ Շատ լավ միջոցառումներ են անցկացնում, ցանկացած տոն, որ վերաբերում ասենք կլինի մայրության գեղեցկության գնի։ Ցանկացած տոն բաց չենք թողում, միշտ մեր մասնակցությունը ունենք, մի հատ թեթև օրն էլ փորձում ենք այնպես անենք։ Վերջի համերգները երևի եղել է այս Եղեռնի հետ կապված։ Փորձերը ինչ ինտենսիվությամբ են լինում։ Շաբաթական փորձերը շաբաթական 2 օր մենք անպայման ենք գնում։ Ժամերը մեր որոշելով գործից կախված։ Եվ եթե պատրաստվելու ինչ որ բան ունենք, համերգ ավելի արտահերթ փորձեր ենք դնում կապ չունի շաբաթ կիրակին էլ դաժե։ Խնդիր չունենք, արդեն գնում ենք պատրաստում ենք ինչ որ կոնկրետ, եթե մի հատ համերգի պետք է պատրաստենք, գնում ենք արդեն չենք նայում որ օրն է, որ ժամն է։ Այսքան խոսում ենք, բայց նաև շատ հետաքրքիր կլինի ու կնդրել ձեզ եւ ահա այստեղ ես գործիք եմ տեսնում, մի շատ գեղեցիկ։ Կարող ենք ինչ որ բան վարել ձեր կատարմամբ։ Սիրելի կատարումներից։ Առանց երբ ինչ որ տենց դա մի բան, ինչ կլինի էլի ես ինձ Ինչ դուրս գա դուրս գա Փողային գործիքներից ո՞րն է ավելի հոգեհարազատ, կա նաև կլարնետ, զուռնա, ո՞րն է ավելի շատ սիրում։ Ես ասում եմ, մաքն եմ, կլարնետ, զուռնա, դուդուկ։ Ավելի հարազատ ինձ ես դուդուկի վրա եմ սովորել, ասենք 6 տարեկանից նվագել եմ։ Ինձ ավելի հարազատ հոգեհարազատ դուդուկն է, ասենք, հա որպես հայ, ասենք, մենք իշխանուզ մավադ նվագենք դուդուկը, ուրիշ ազգերից հաստատ շատ լավ են նվագում, էլի։ Հոգու ներգործությունը անվանանից դերակատարություն, ասենք։ Հա ունենք, բայց չէ, ասենք, մենա ճիշտը դուդուկն է, ինձ համար էլի ասենք իսկ։ Իսկ Ռաշիդը մեզ համար ինչ կերպի։ Քանի ձայնով ինչ ասում։ Գուցյանն էլ միանա ընթացքում, ով գիտի։ Դե որ տենց համուզելով համուզեց։ Կյանքի տարևիտ մատախ, կանաչ տերևիտ մատախ, յարքու բարակ բոյին մերնեմ, չէ դուք ասեիր կես կարնեմ,
Iar cu barag boin mernem, ce duca seir, ce scarne. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ առողջ եք, բայց ոչինչ։ Ռուսաստանցիները կնայեն մեզ։ Այն դեպքում լավ է։ Նպատակներից խոսենք, արշավում ծառայել նպատակներ կան։ Օրինակ համույթը իր տեսայինը, ձայնը նպատակներ չի կա։ Ունենք, մենք ճիշտ ասած ցանկացած համերգի, ցանկացած ինչ-որ միջոցառումից առաջ փորձեր երբոր վերջացնում ենք։ Նաև համերգների ժամանակ մեր լավ ընկերները գալիս են մեզ օգնության տեխնիկայի հարցով, կոնկրետ ասենք մենք մեր համերգների ժամանակ մեր ընկերներին ենք դիմում ու նորմալ տեխնիկա ենք բերում, այդ ժամանակ նաև ձայնագրություններ են լինում, բայց մեզ համար մենակ, մենք դրանք ասենք զուտ մեր արխիվի համար, հա, թե տեսայերիզները, ասենք սկավառակները, թե զուտ ձայնային ձայնագրությունները, լրիվ պահում ենք մեր համար, ինչ-որ վաճառքի տենց բաներ չունենք, գումարած այդ ամեն ինչին դժվար է, ասենք այսօրվա դրությամբ դա ծախսեր պահանջող հարցը, մենք մեզանով չենք կարա կոնկրետ ասենք ստուդիայի ձայնագրության մասին խոսքը, տենց մեր համար ուղղակի ցանկացած համերգ աշխատում ենք արխիվացնենք, պահենք, ունենանք, որովհետև լավ բան է, էլի օրինակ այն հին սերնդի ներկայացուցիչներից այսօր մի հատ սև ու սպիտակ նկարիցել ենք ուրախանում, բայց կոնկրետ ասենք չունեն իրանք, այդ ժամանակները ավելի դժվար է էլ տեխնիկան, ավելի զարգացած չէր էլ այսօրվա պես, այսօր մեզ դա թույլ է տալի, ուղղակի մենք մեր արխիվները ավելի մի քիչ լավ ձև ենք փորձում պահպանենք։ Շնորհակալություն ձեր գեղեցիկ կատարումներով մեր եթերը գեղեցկացնելու համար, հագեցնելու համար, ձեր ներկայության համար շնորհակալություն, որ այսքան ճանապարհ կտրեցիք եկաք։ Եթե խոսք ունեք հղելու մեր լորեցիներին եւ ընդհանրապես մեր բոլոր Հայաստանում մի գտնվող ռեստորատորներին, կարող եք հղել, խնդրեմ։ Մենք էլ ձեզանից ենք շնորհակալ հրավերքի համար, շատ հաճելի հաղորդաշար, շատ լավ ցանկալի հյուրեր միշտ, մեր ռեստորատորներին կցանկանանք, որ առողջ լինեն, լավ ապրեն, շատ աշխատեն, որ լավ ապրեն ու ժողովրդական երկարվեստը շատ սիրեն, չեն կարամուրանան, բայց ավելի շատ սիրեն, ավելի ուշադիր լինեն ցանկալի նմանատիպ միջոցառումներին, քանի որ էդ էլ ասեմ, ուրիշ եկած համերգներ կան, կոնկրետ ասենք մեր քաղաքում էլ շատ դեպքեր լինում, մի քիչ ասենք սիրուն էլ չի, բայց ասեմ էլի վիրավորական էլ է, երբ որ մի հատ ես հիմով սկի ոչ անուն ես լսած, ոչ տեսած ես, գալիս է ինչ-որ ռեկլամանում, ունի հնարավորություն այսօր մեծ պլակատա տպում կամ ես իմ, այս տիպ ինչ-որ բան գալի ֆանագրամա է անում, կոնկրետ մեր համար չեմ ասում, մենք մեր քաղաքացիներից շատ գոհ շնորհակալ ենք, քանի որ միշտ պատրաստական, միշտ սիրով գալիս են, մեծ բավականություն են ստանում, շնորհակալություն են հայտնում, բայց կա այդ բանը, որ հիմնականում ասենք ավելի ջահելների մոտ է նկատվում, որ այդ իմ նշած տիպի համերգներին ավելի սենց ինչ-որ ուրախ-ուրախ գնում են, ներկայանում են, եթե իմանում են ժողովրդականը ինչ-որ սենց ասում են, հա դե ժողովրդական կամ, դա սխալ բան է, էլի մեր քաղաքացիներից գոհ ենք, կցանկանայինք, որ որտեղ էլ որ գնանք, այդ նույն ու մենակ մեր խմբի մասին չէ, էլի ժողովրդական աշուղական երկարվեստին ավելի սիրով կան մասնակցեն, քանի որ մեր է դա։ Շնորհակալություն։ Ես ողջունում եմ, շնորհակալություն ձեզ, իսկ դուք մնացեք մեզ հետ, քիչ անց կհանդիպենք։ Սելերուսատողներ, մենք ճանապարհեցինք մեր հյուրերին եւ ուզում ենք հիմա ներկայացնել օձանելիքի հիգիենայից ինչպես կարելի այն օգտվել։ Հիմնականում մասնագետները խորհուրդ են տալիս այն ցերեկը ցանել եւ աշխատանքի վայրում ցանել քիչ քանակությամբ, իսկ երեկոյան թատրոն գնալից ավելի շատ ցանել եւ այն չի կարելի ցանել շորի վրա, որովհետեւ կարող է հետք թողնել, այն խորհուրդ են տալիս ցանել
մազերին, թաշկինակին կամ ձեռնոցների վրա, նաև խորհուրդ են տալիս պահել ոչ արևի տակ, որովհետև այդ ճառագայթները կարող են նրան մքացնել և որոշակի նրա բույրը փոխել, ցուրտ տեղում էլ որոշ օծանելիքներ նստվածք են տալիս, հետո արդեն տակության ժամանակ փոխում են իրենց բաղադրությունը և նույնպես ցուրտ տեղում չի կարելի պահել։ Այո, ուրեմն ձմռան ամիսներին կարող ենք ընտրել որևէ ինչ-որ ավելի հարուստ բույր, իսկ ամռան ամիսներին թեթև ինչ-որ սպորտային կամ ցիտրուսային բույրեր, խորհուրդ է տրվում նաև օգտագործել հատուկ ինչ-որ, եթե ինչ-որ մեկից առել եք այդ բույրը և շատ հավանել եք, կարող է այն ձեր մաշկի քիմիային հետ այսպես չանրադառնալ և հետո դուք սկսեք այն օգտագործել։ Դրա համար անպայման օծանելիքն առնելուց պետք է ընտրեք մի փոքր օգտագործեք և տեսնեք, թե ինչպես այն ձեր մաշկի հետ անդրադառնում։ Ահա այսպես ուզում ենք նաև խորհրդալ, թե որտեղ նաև կարելի է պահել, ինչպես ասացինք, հագուստի վրա այն չի կարելի ոչ միայն նրա համար, որ բնական օծալիքը կարող է հետք թողնել, նաև այն ժամանակ հագուստի վրա բույրը փոխում է, տաքանալուց հետո բույրը փոխում է, այն խորհուրդ է տրվում պահել թեթև լուսավորված վայրում, միջին ջերմաստիճանի միջավայրում, պահանում լավագույն տարբերակն է, ասում են, որ կարելի այնտեղ պահել մինչև 7 տարի։ Վատ միտք են նաև օծանելիքը բաղնիքում պահելը, որտեղ գոլորշին և տաքությունը փչացնում են այն։ Այո, օծանելիքը օգտագործեք ոչ թե մեծ քանակությամբ, այլ ուղղակի կաթիլներով, մազերին, ականջների հետևում, ինչ որ ձեռքերին, և այդպես ավելի թեթև և ավելի բույրը հետաքրքիր և այսպես հաճելի կլինի։ Շատ քանակությամբ օգտագործելու դեպքում հաճելի բույրը ուղղակի կվերածվի տհաճ հոտի։ Մաշկին օծանելիքը կսում են միայն մաքուր մաշկին, ոչ մի դեպքում գրգռված մաշկին, նույն նաև մազերի դեպքում կարելի ասել, ավելի լավ է մի քանի կաթիլ օծանելիք կսել ականջների հետևը, ծնկների տակ և արմնկածալում, չի խանգարի նաև դաստակին, զարկերակի վրա և անրակից մի քիչ վերև մի քանի կաթիլ կսել է, եթե օծանելիքը գրգռում է մաշկը, ապա կարելի այն կսել հագուստի վրա ներսի կողմից։ Այո, շատ կարևոր է նաև, երբ որ դուք ցանկանում եք օծանելիք քսել ինչ-որ ձեր հագուստին և ընտրությունը կտորի դեպքում, հա, նայլոնը և մետաքսը հոտը շատ արագ են կորցնում, բայց բույրը հիանալի պահում և նույնիսկ տարածում են զանազան մորթ է հագուստները, տրիկոտաժը և բրդե գործվածքները, այնպես որ եթե ուզում եք ձեր հագուստից բույրի հաճելի հոտը, ընտրեք նաև կտորի ճիշտ ընտրությունը։ Եվ վերջում նաև պետք է ասենք, որ պետք է հետևեք սեզոնայնության, այսինքն սառը բույրեր կան, որ նրանք պետք է օգտագործել ամռանը, իսկ հակառակ ձմռանը տաք բույրերը, շոգ եղանակին բույրը չպետք է սաստիկ լինի, ավելի լավ է ընտրեք թեթև ծակային թարմ բույրերը օծանելիք։ Իհարկե չգիտենք Անիջան ինչ հոտեր են փչում իրենց վրա, բույրեր են փչում մեր սիրելի Ջումշուդը և Ռամզանը, բայց ենթադրելի է, որ նրանք երևի գաջի հոտ են փչում իրենց վրա, որպեսզի ավելի համահունչ լինեն իրենց միջավայրին։ Այժմ դիտենք մեր սիրելի բարեկամներին, որից դուք վերադառնանք։ Բայլույս ենք ասում կրկին բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացել են մեզ, մենք տաղավարում ենք, ձեզ ասում ենք նորից բարի լույս, ովքեր հենց նոր սուրճի ներքո միացան մեզ տաղավարին և խոսում ենք արևից, արևի էներգիայի ճառագայթներից, նրա ազդեցության բացական և դրական գործունեությունների մասին մեր մաշկին և ինչքան էլ որ արևը իր բնական ազդեցությունը և դրական ազդեցությունն ունի մաշկին, մեր օրգանիզմին, այնքան էլ այդ ամառային ինչ-որ ամիսների ընթացքում պակասում է մեր իմունիտետը, դրա համար պետք է մի շարք հեղուկների և ամենակարևորը ջրի միջոցով վերականգնել այդ իմունիտետը, բժիշկները խորհուրդ են տալիս, որ 1.4 լիտր ջուր պետք է մարդ օրական օգտագործի այդ ամառային բարձր ճառագայթների ներքո, որպեսզի կարգավորենք մեր իմունիտետը և ավելի այսպես առողջ լինենք։ Այ ջրի միջոցով ըմպելիք ենք պատրաստում, այսպես ասած, վերցնում ենք 2 լիտր ջուր, 1 թարմ վարունգ, 1 կիտրոն կամ 2 փոքր այսպես 10-12 անանուխի տերև և անհրաժեշտ է լվանալ այսպես վարունգներն ու կիտրոնը և կտրատել։ Կտրատված բաղադրիչներն ու անանուխի տերևները պետք է լցնել ապակյա տարայի մեջ, վրանջուր ավելացնել, ծածկել ամանը և դնել սառնարան, որոշ ժամանակ անցնելուց հետո վերցրեք և անընդհատ պարբերաբար օգտագործեք ջուրը։ Օրգանիզմը մաքրելու եղանակներ նաև մի շարք տարբերակներ կան, մրգերից, ինչպես նաև տարբեր բանջարեղեններից կարող ենք ինչ-որ սառը հյութեր պատրաստել և անընդհատ օգտագործել այն։
Նաև հյութերը շատ օգտակար են այս տարի եղանակներին, խորհուրդ են տալիս գազարինն ու լոլիկինը։ Ես չեմ ես արտադրությունին առաջին անգամ ծանոթացա, բայց սրանք փաստորեն գազարից եւ լոլիկից պատրաստված ընդհանուր հյութերն են։ Եվ մասնագետները խորհուրդ են տալիս այն շատ օգտագործել, որովհետեւ անգամ վերջերս գիտնականները լոլիկին հակակաղցիղային հատկություններ վերագրեցին, իսկ լոլիկի հյութը նպաստում է երիտասարդացմանը, օրգանիզմը մաքրում է, դիմադրողականությունը կարգավորող ազդեցություն նույնպես ունի, գազարի հյութը հիանել է նաև տեսողության համար։ Այո, բազմաթիվ թեյեր նույնպես գոյություն ունեն։ Փորձում ենք թեյ պատրաստել կեչու տերևներից, եղինջից, խնկունութից։ Նրանք լավ ազդում են նյութափոխանակության վրա եւ օգնում են վերացնել ավելորդ կիլոգրամները։ Կանաչ թեյը պակասեցնում է ստամոքսի քաղցկեղի հավանականությունը եւ դանդաղեցնում վատորակ բջիջների աճը մեր օրգանիզմում։ Տաք կոճապղպեղով թեյը օգնում է նյութափոխանակության հետ կապված բոլոր խնդիրների կարգավորումը։ Եվ վերջերջում ենք հաճախ Խանի ջան խոսակում ենք տակ եղանակին թեյ օգտագործել, բայց իզուր չէ, որ արաբական երկրներում շատ են օգտագործում հենց տակ ժամանակ, որովհետև մարմնի ջերմաստիճանը բարձրացնում է եւ շոգը ավելի նվազ է մեզ թվում։ Նաեւ կարևոր է լորամրգու հյութը, շատ օգտակար է, այն հայտնի է իր սննդարար և բուժիչ հատկություններով, այն օգտագործվում ինչպես ջերմիջեցնող, այնպես էլ պարզապես զովացնելու համար։ Այս հյուսիսային մրգով ըմպելիքը պայքարում է լնդերի հիվանդության դեմ, օգնում է պայքարել վարակների դեմ։ Այո, կեֆիրը նաև լավ է, այսպես հագեցնում է ծարավը, այս ըմպելիքը նպաստում է կալցի, ֆոսֆորի, ցինկի կլանմանը, նվազեցնում խոլեստերինի մակարդակը, նաև օգնում է քրոնիկ հոգնածության դեմ պայքարում։ Այսպես հետո քիչ տարբերակներ։ Այո, մենք հիմա պետք է դիտենք անիմացիոն մուլտֆիլմ, որից հետո մնացեք մեզ հետ, շատ հետաքրքիր բաներ ենք ասելու։ Սիրելի հեռուստատեսողներ, ուզում ենք, ինչպես խոստացա, հետաքրքիր նյութ ենք հիմա ներկայացնում, այն կոչվում է տիեզերքի 7 օրենքները, եւ անկախ մարդու ինտելեկտուալ կամ ֆինանսական իրավիճակից բոլոր մարդիկ ենթարկվում են այս 7 օրենքներին, եւ առաջին օրենքը սա է՝ ունայնության օրենք։ Եթե դուք ուզում եք նոր բան ձեռք բերել, նոր կոշիկ, նոր հագուստ, անպայման պետք է վերանայեք ինքին եւ կամ նվիրեք, կամ ուղղակի կարգավորեք զգեստապահարանը, մինչեւ չգա նորը, չի հեռանա, մինչեւ չհեռանա հինը, չգա նորը, դրա պետք է այնտեղից թեթևացնենք, որպեսզի ասենք նոր բաների կարիք կա եւ նորը գա։ Հաջորդը շրջապտույտի օրենքն է, սիրելի հեռուստատիտող, պատրաստ եղեք տալ այն, ինչ ունեք, որպեսզի ստանաք այն, ինչ ցանկանում եք։ Երևակայության օրենքը, ձեր առանջնացածը առաջնորդին պետք է պատկերացնեք մտքում, ձեր բոլոր գործերը, նպատակները գրեք թղթի վրա եւ թող այն ոչ ոք չկարդա, եւ հետո ժամանակ առ ժամանակ այն վերընթերցեք։ Ստեղծագործելու օրենք, մարդը կարող է զարգանալ եւ բարգավաճել միայն իր ստեղծագործ մտքի շնորհիվ, ինտուիցիայի եւ երևակայության միջոցով։ Տալու եւ ստանալու օրենք, եթե ինչ-որ բան ուզում եք ստանալ, պարտադիր պետք է ինչ-որ բան տաք, անգամ բիզնեսում հայտնի օրենք կա, եթե ուզում եք գումար գա, պետք է անպայման այնտեղից գումար դուրս գա, դա կլինի գովազդի տեսքով, դա կլինի բարեգործության տեսքով, չէ՞, անպայման պետք է մի բան դուրս գա, որպեսզի այո ներդրումներ հուշում է ռեժիսորը։ Ձեր տաղանդը օգտագործեք նաեւ հանուն այլ մարդկանց բարօրության, այսպես դուք ձեր կյանքը կրկին բարիքով եք լցնում։ Շատ լավ, 10%-ի օրենք, դիեզերքը միշտ վերցնում է ձեր ունեցածի 10%-ը, սակայն դուք երբեք չեք իմանա, թե ինչպես դիեզերքը կվերադարձնի ձեր այդ վերցրած ձեզանից վերցրած այդ 10%-ը, դա կարող է լինել ընկերոջ, սիրեցյալի և առողջության վերականգնման ձևով։ Եվ վերջապես ներման օրենք, եթե դուք չեք կարող ներել ձեր ընկերներին, ուրեմն չեք կարող ընդունել ձեր հարստությունը, եթե ձեր հոգին լեցված է ատելությամբ, բարությունը երբեք այնտեղ չի գնի։ Դուք պետք է ազատեք բացասական զգացմունքներից, քանի որ դրանք հանգիստ չեն թողնում ձեզ։ Եկեք մեր օրը իսկապես լսենք Անի ջան բարությամբ, օգնենք ինչ-որ մի տատիկի փողոց հանցնել, ինչ-որ մեկի ընկած գուցե ինչ-որ մի առարկա վերցնել, երբ որ անգամ ենք բացասական վատ տրամադրություն ենք ունենում, երբ որ ինչ-որ մեկին մի գեղեցիկ լավ զգացմունք ենք պարգևում, այդ ժամանակ կարծես մեր ներսները չէ փոխվում։ Սա բումերանգի օրենք է, պետք է լավ զգացմունքները փոխանցենք, որպեսզի այն ստարանգի, թե անգամ այդ պահին չկա, եթե ինչ-որ մեկին պարգևես, այն անպայման կփոխանցի եւ այդ կովը դրամատուրգիան կփոխվի։ Այո, այսպես բարձր տրամադրությամբ հաճելի հետաքրքիր դիեզերական օրենքներով այսօր ձեզ ասում ենք հաջողություն եւ հուսով ենք կհետևեք մեր խորհուրդներին։ Անշուշտ դիեզերական մնակ բարով։